Ողջույն, ես գտնվում եմ Նայիրի բժշկական կենտրոնում, լավ լուրեր ունեմ, վերջապես իմ ախտորոշումը հաստատվել է, հանգուցավոր պոլիարթրիտը արդեն հաստատված հիվանդությունն է, ես մի հիվանդության մասին կխոսեմ, մինչ այդ ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել Նայիրի բժշկական կենտրոնի ռևմատոլոգիական ծառայությունների ղեկավար Վահան Մուկուչյանին, ով մեծ ջանքերի գնով, նաև իր գիտելիքներով, պրոֆեսիոնալիզմով կարողացավ այնպես անել, որպեսզի իմ ինքնազգացողությունը կտրուկ բարելավվի, բացի այդ նաև կարողացավ ախտորոշել, թե ինչ է կատարվում ի վերջո ինձ հետ, թե ախտորոշումը, ինչպես գիտեք, նախնական էր, սակայն այնուհետև որոշակի ինչ-որ պրոցեդուրաներ տեղի ունեցան, որոնք արդեն այսօր հաստատեցին այդ նախնական ախտորոշումը։ Շատ շնորհակալ եմ Վահան Մուկուչյանին, իրապես լավ մարդ, լավ մասնագետ, պարոն Մուկուչյանը այն եզակի բժիշկներից է, որի հետ իմ առաջին կոնտակտի ժամանակ նրա նկատմամբ վստահություն է եղել ինձ մոտ։ Շատ շնորհակալ եմ իրեն համագործակցելու համար ինձ հետ, նրա գիտելիքների, սրտացավության և պրոֆեսիոնալ մոտեցման համար։ Շատ շնորհակալ եմ նաև Նայիրի բժշկական կենտրոնի ողջ բուժ անձնակազմին ու նաև սպասարկող անձնակազմին, որոնք ջանք չեն խնայում, որպեսզի ինձ հնարավորինս հարմարավետ լինի և ես ոչինչի կարիք չունենամ։ Շնորհակալ եմ նման ուշադրության, գիտելիքի ու պրոֆեսիոնալիզմի համար, իրապես սիացած եմ։ Գիտեք, ինչ երկար ճանապարհ եմ անցել հայաստանյան հիվանդանոցներով, մինչև հասել եմ այստեղ, դրա մասին դեռ շատ եմ խոսելու, ինչպես նաև առանձին մանրամասն կանրադառնամ Մոսկվայի հիվանդանոցներից մեկ իմ այցելությանը, որը մի այլ վատ պատմություն է, վատ փորձառություն, դրա մասին ես առանձին կխոսեմ։ Անպայման ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև ֆրանսիական Սանտե Արմենիե Առողջություն Հայաստան կազմակերպությանը, որը համախմբում է տարբեր բժիշկների, գիտնականների, պրոֆեսորների, որոնք օգնում են Հայաստանին, մասնավորապես պրոֆեսոր Արսեն Մեկեյանին եմ շատ շնորհակալ, ով Փարիզից համակարգում էր այստեղ ամբողջ գործընթացը, այսինքն իմ անմիջական բժշկի Վահան Մուկուչյանի հետ պարբերական կապի մեջ էր, ինչպես նաև ինձ հետ, և Փարիզից էր նաև փորձում օգտակար լինել և օժանդակել այս գործընթացին, նրան ևս շատ շնորհակալ եմ իր գիտելիքների, ժամանակի և սրտացավության համար։ Շատ շնորհակալ եմ Նայիրի բժշկական կենտրոնի գլխավոր տնօրեն Նայիրա Մամիկոնյանին, ով ևս սրտացավ վերաբերմունք է ցուցաբերում իմ նկատմամբ և պարբերաբար ուշադրության կենտրոնում են պահել և շարունակում են պահել հիվանդանոցային վիճակում գտնվող այս ողջ գործընթացը, ինչպես նաև շատ շնորհակալ եմ կենտրոնի քիթ կոկորդական բժիշկ Լոր Գոր Անանյանին, ինչ ես Մոսկվայից երբ վերադարձա, այս իմ վիճակի հետ միասին նաև գումարվել էր թարախային անգինան, որը էլի կտրուկ վատացրել էր իմ վիճակը, և Գոր Անանյանը ընդհանրապես 2 օրվա ընթացքում ինձ այդ ծանր վիճակից դուրս բերեց, նրան ևս շատ շնորհակալ եմ ուշադրության, պրոֆեսիոնալիզմի, գիտելիքների և հոգատարության համար։ Մի խոսքով ամբողջ բուժ անձնակազմին ու սպասարկող անձնակազմին եմ շատ շնորհակալ նման հոգատարության, ուշադրության, ժամանակի և իրենց աշխատանքը ստիս բարձր որակով կատարելու համար։ Սրա մասին ես դեռ առանձին կարծում եմ կխոսեմ մեծ հարցազրույցի ժամանակ, երբ կպատմեմ այս ամբողջ գործընթացի մասին, թե ինչպես ամենը սկսվեց, ուր գնացի, ինչպես եղավ, հետո ինչպես հասա այստեղ ու այսպես շարունակ, քանի որ ինձ համար սա շատ կարևոր նշանային, այսպես ասեմ, օր է և իրադարձություն է, որովհետև գիտեք, 40 քանի օր ես փորձում էի հասկանալ տարբեր հիվանդանոցների և մասնագետների մոտ, թե ի վերջո ինչ է ինձ հետ կատարվում, բայց այդպես էլ չունեի հստակ ախտորոշում, և բոլոր մասնագետները միաբերան պնդում էին, որ ես առողջ եմ, բայց պետք էր հասկանալ, թե ինչ է ինձ հետ կատարվում, և այստեղ այս մասնագետների, այս բժշկական կենտրոնի օգնությամբ, ինչպես նաև, ինչպես արդեն նշեցի, Փարիզից Արսեն Մեկեյանի անմիջական մասնակցությամբ նրանց հաջողվեց իմ վիճակը կտրուկ բարելավել ու նաև արդեն տալ հաստատված ախտորոշում հանգուցավոր պոլիարտրիտ։ Ես շատ շնորհակալ եմ
դեռ կպատմեմ այն դժվար օրերի մասին, որի միջով անցել եմ, եւ իրապես ինձ համար այսօր շատ սպասելի օր էր։ Ես անհամբեր սպասում էի, որպեսզի ախտորոշումը ի վերջո հաստատվի, մենք ամբողջ ուժով լծվենք հիվանդության բուժմանը։ Մի քանի բառ հիվանդության մասին. հանգուցավոր պոլիարտրիտը հազվադեպ պատահող հիվանդություն է, սակայն հիմնականում ասում են, որ ինչ-որ հստակ կոնկրետ պատճառներ չկան, թե ինչու է հիվանդությունը սկսում զարգանում եւ այլն, կան ուղղակի որոշակի վարկածներ։ Այնուամենայնիվ բուժումը տևելու է բավականին երկար, այստեղ կոնկրետ չեմ կարող նշել, թե որքան, դա կլինի 1 տարի, չգիտեմ, տարի ու կես ու այսպես շարունակ, բայց լինելու է բավականին տևական, ու նաև մեծապես կախված է լինելու ինձանից, թե ես ինչ պատասխանատվությամբ կմոտենամ դրան, ինչ վարքագից կդրսևորեմ, այսինքն ճիշտ ժամանակին ընդունել բոլոր հանրաժեշտ դեղորայքները, հետևել բժիշկների ցուցումներին, պարբերաբար լինել նրանց ուշադրության կենտրոնում, հետազոտվել եւ այլն, գանգատների դեպքում լինել կապի մեջ, կենսակերպի որոշակի փոփոխություններ իրենից կենթադրի այդ գործընթացը, իհարկե դրանից որևէ ձևով չեմ նեղվում, դա որևէ ձևով չի անդրադառնալու նաեւ իմ մասնագիտական գործունեության վրա, բնականաբար, ինչպես խոստացել եմ, ես նոր ուժով եւ նոր ոգևորությամբ եմ վերադառնալու իմ աշխատանքին, ինչպես առաջին լրատվականում, այնպես էլ YouTube-յան ալիքում։ Տեսնենք, որքան կտևի, բայց ասացին, որ ինչ-որ երկարատև գործընթաց է, հա, բուժման պրոցեսը, այնուամենայնիվ ես այդ ընթացքում անցնելու եմ էլի հետազոտություններ եւ այլն, որպեսզի հնարավորինս բացառենք դրա կրկնությունը եւ այսպես ասած դրա քրոնիկական բնույթը։ Սա այս մասով, նաև շատ շնորհակալ եմ բոլոր այն մարդկանց, ովքեր ճանաչելով, չճանաչելով ինձ հետ կապի մեջ են եղել միշտ, ոգևորել են, օժանդակել են անկախ օժանդակության ձևաչափից։ Ես ուզում եմ էլի եւս մեկ անգամ նշեմ, որ եթե չլինեի դուք, վստահաբար ես չէի ունենա այն ուժը եւ հնարավորությունները, որպեսզի այսօր լինեի այստեղ, մտածեի հետո հետագա հետազոտությունների մասին, ու չէի կարողանա լինել կամ վերադառնալ, այսպես ասեմ, կյանք, եթե չլինեիք դուք։ Ես ձեզ շատ շնորհակալ եմ, շատ գնահատում եմ ամենի համար, ես ձեզ էլի պարբերաբար տեղեկացնելու եմ ընթացքի մասին, բուժման մասին եւ այլն, բայց ուզում եմ փաստել, ինչպես նաեւ երևի դուք էլ եք արդեն նկատում, որ ես ինձ անհամեմատ ավելի լավ եմ զգում, եւ վստահ եմ, որ այն բուժումը, որը նախնական մեկնարկել էր իմ բժիշկը Վահանը Մուկուչյան, ինչպես ասում ենք, արդյունավետ է, իսկ հիմա արդեն ավելի վստահաբար մենք այն շարունակելու ենք թեև տևական ժամանակ, սակայն վստահ եմ, որ արդյունավետ է լինելու, քանի որ ես շրջապատված եմ մասնագետներով, մարդկանցով, որոնք գիտեն իրենց անելիքը, ես էլ վստահում եմ նրանց, այնպես որ վստահաբար ամեն ինչ շատ լավ է լինելու։ Եվս մեկ անգամ շատ շնորհակալ եմ Նայիրի բժշկական կենտրոնին, որը ինձ համար արեց անհնարինը, երբ ես 1000 ու մի բժշկական կենտրոն եմ այցելել, եղել 1000 ու մի բժշկի մոտ, բայց այդպես էլ որևէ արդյունք չեմ ունեցել, ես անգամ չեմ ունեցել այդ 40 քանի օրվա ընթացքում նշանակված ընդհանրապես 1 դեղորայք, որի վիճակը գոնե ինչ-որ չափով թեթևանար, եւ այստեղ արդեն տեսնում եք նկատելի տարբերությունը։ Շատ շնորհակալ եմ բժշկական կենտրոնին ինձ համար ամենն անելու եւ ինձ նորից կյանքի վերադարձնելու համար, սրա մասին դեռ կպատմեմ։ Իմ անմիջական բժշկին Վահան Մուկուչյանին շատ շնորհակալ եմ բարձր պրոֆեսիոնալիզմի համար, բժշկական կենտրոնի ղեկավար Նաիրա Մամիկոնյանին, կազմակերպչական համակարգային եւ նաեւ մեծ ուշադրության համար իմ, այսպես ասած, քեյսի նկատմամբ իմ լոր բժիշկ Գորանանյանին եւս շատ շնորհակալ եմ, ինչպես նաեւ ֆրանսիական Սանտե Արմենիե կազմակերպության պրոֆեսոր Արսեն Մեկեյանին, ով Փարիզից համակարգում էր ամբողջ գործընթացը, ձեզ եւս էլի շնորհակալ եմ, շնորհակալ եմ բոլոր իմ հարազատներին ու ընկերներին, որ այս ծանր ժամանակաշրջանում իմ կողքին են եղել, ինձ ոգևորել են, ինձ ուժ են տվել, վստահաբար ամեն ինչ լավ է լինելու։ Այս թեմայով դեռ խոսելու ենք խնդիրների եւ դրական կողմերի մասին։ Հիվանդությունը նաեւ շատ այլ սոցիալական
խնդիրներ ինձ համար տեսանելի դարձրեց, որոնց մասին ես պատմելու եմ։ Մի խոսքով շատ ասելու բան կա, ինչպես նշեցի, մոսկովյան այցի մասին էլ, դա մի առանձին պատմություն է, որին կանրադառնամ։ Մի խոսքով շատ շնորհակալ եմ ձեզ, պարբերաբար կտեղեկացնեմ նաև բուժման ընթացքի մասին, ձեզ հետ անմիջական կապի մեջ եմ։ Շնորհակալ եմ ու շատ գնահատում եմ ձեր աջակցությունը։